բայց ինձ մտահոգում է այո այն ռեսուրսը, որ մենք չունենք, ինչի մասին մենք խոսում ենք, դա մտահոգում է, բայց ես ասում եմ 1-2 տարի հետո կունենանք այն բրոնզկը հանդերձանանում այն թիմը, որը պատրաստ է հարցեր լուծելու, պատրաստ է, ես չեմ ասում, որ մենք 1-2 տարի հետո ինչ-որ մի արդյունքներ կտանք, բարձր խոսքեր չեմ ուզում ասեմ, բայց պատրաստ կլինի պայքարելու եւ կտենակ, որ շատ ավելի լավը կլինի։ Մտահոգում է այդ ռեսուրսը, որովհետև ես հիմա ստալկիվոյուս բախվում եմ այն պրոբլեմների հետ, որ նայեք, մենք ունենք, ես սահմանափակ քանակով ֆուտբոլիստներ կարող եմ հրավիրել հավաքական, ինձ ասում են ընդամենը 25 հոգի, այո, ես այսօր հրավիրում եմ 25 հոգի, բայց մյուս ցիկլում ես կարող եմ այդ 25-ի մեջ տենալ, որում չլինեն 5-ը կամ 7-ը, լինեն մյուս 5-7-ը, բայց ընտրության ժամանակ ես բախվում եմ այն պրոբլեմի, որ ֆուտբոլիստներ ջայել բանակի հարցը կա տարեկետումներ, այդ տարեկետումները այնպես են դրել իմ առջև, որ հավաքականի պետք է անդամ լինի, որ նոր տարեկետում ստանա, բայց ընդեր լավ տղեկ կան ֆուտբոլիստներ, բայց իմ սահմանափակ է իմ ցուցակը, ես այսօր իրան չեմ տենում, բայց վաղը տենում եմ, որ ինքը կարա կես տարի, մի տարի հետո այդ ֆուտբոլիստը ինձ պետք գա, եթե տարեկետում հիմա չտվեցին, որովհետև ես այսօր չեմ հրավիրում իրեն, մի տարի հետո այդ տղեն չի լինելու ընդհանրապես, գնում է բանակ, այսինքն ես առաջարկում եմ սենց, ոչ թե անդամ, այլ թեկնածու, լայն ցուցակ, որ չունենամ 25, գոնե ունենամ 35 կամ 40,